Զանգեզուր հեռուստաընկերության եթերում աշխատանքային շաբաթն է սկսում լուրեր լրատվականը։ Բարև ձեզ։ Ազգային ժողովը սկսել է կուսակցությունների մասին օրենքի փոփոխությունների գործընթաց։ Հոկտեմբերի 18-ին օրենսդիրում տեղի է ունեցել հանրային քննարկում փաստաթղթի փոփոխությունների վերաբերյալ։ Ինչ առաջարկներ են հնչել եւ ինչ գնահատականներ են տրվել։ Այս հարցերի պատասխանները տեսանյութում։ Հայաստանում գրանցված կուսակցությունների թիվը սեպտեմբերի 30-ի դրությամբ հասնում է 83-ի։ Տվյալը արդարադատության նախարարության երամսյակային հաշվետվությունից է։ Այլ հարց է, թե կուսակցություններից քանիսն են գործում կամ իրականում գոյություն ունեն։ Նոր իշխանությունները ծրագրում են փոխել օրենքը, շեշտելով, որ Հայաստանում այլևս չկա մեկ անձիգեր իշխանություն և ազգային ժողովը ձգտում է փոխել խաղի կանոնները։ Հեղափոխության նաև դասը այն է, որ պետք է փոխվի նաև հաստատված խաղի կանոնները, նաև ֆորմալ խաղի կանոնները, առայն որ հաղթողը ստանում է ամեն ինչ, այսինքն զրոյական արդյունքով խաղ, որ ամեն ինչ կամ ոչինչ։ Հայաստանի քաղաքական համակարգում այդպիսի ուժերի հարաբերակցություն ունենալը, պատկերացնելը, որ դա նորմալ իրերի բնույթն է լինելու, նորից իմ կարծիքով իրատեսական չի։ Իշխող խմբակցության պատգամավորը ազգային ժողովում տեղի ունեցած հանրային քննարկմանը նոր ավանդույթ ձևավորելու որակում տվեց, մասնավորապես ասելով, որ քաղաքական բարեփոխումները այս կերպ պետք է լինեն։ Ռազմավարական և ազգային հետազոտությունների հայկական կենտրոնի տնօրեն Մամվել Սարգսյանը ևս ներկա է եղել այդ քննարկմանը։ Դրական է արտահայտվում նախաձեռնության մասին, միևնույն ժամանակ ընդգծում։ Դվրավել, այնպես չի, որ ասենք առանց որևէ մեկի կարծիքը ընդունելու ինչ-որ նախագիծ ներկայացնի ինքայինը և արդեն իր փոքր փոփոխություն մտցնելու, ոչ, դա պետք է զրոյից ստեղծել նման փաստաթուղթ։ Էս էլ կարծիք։ Պետք է ընդունում օրենք, որը պիտի բոլոր կուսակցությունների իրենց գործունեությունը, իրենց իր փաստաթղթերը նոր օրենքին համապատասխանեցնեն և վերադրանցվեն։ Ես չգիտեմ մեկ հարյուրից քանիսը կվերադառնան քաղաքի։ Մեծ մասը բնականը չեն վերադառնալու, որովհետև նա կուսակցություններ չեն։ Անդիմադիր Լուսավոր Հայաստան խմբակցությունը ֆինանսական աղբյուրների թափանցիկության վրա է շեշտը դնում։ Պատգամավոր Անի Սամսոնյանը նշում է, այդ հարումով ներկայիս օրենքը թերի է։ Ուզում ենք, որ բիզի կուսակցությունները այլևս չղեկավարվեն մեկ փողային կենտրոնից, մեկ բիզնես կենտրոնից, կամ մեկ անձից, ցանկալի է, որպեսզի կուսակցությունները ստանան պետական աջակցություն։ Առաջարկում ենք, որպեսզի կոնֆլիկտ շրջանառությունը սահմանել այնպես, ինչպես բոլոր իրավաբանական անձանց համար։ Առաջարկում ենք նաև դաշինքներին պետական բյուջեից տրամադրվող գումարների բաշխում, ըստ ընտրական ցուցակում կուսակցական անդամների համեմատությամբ, ինչպես նաև առաջարկում ենք անդամավճարի սահմանափակման հանում այն դիտարկելով որպես նվիրատվություն։ Ինչպես նաև կուսակցություններին համանդրված պետական աջակցության աուդիտի համար պետության կողմից առանձին գումարի տրամադրումը, իսկ այս աուդիտը անհրաժեշտ է նրա համար, որպեսզի լուծենք այդ թափանցիկության հարցը։ Կուսակցությունների անդամների թիվը 800-ից նվազեցնել 500-ի, Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանի առաջարկի մասին Անի Սամսոնյանի կարծիքը բացասական է, ռիսկեր է տեսնում այստեղ։ Քիչ թվով մարդկանց ինչ ձևավորված կուսակցությունը կարող է այդպես էլ չձգտել կայանալու, այսինքն դա լինի իրավիճակային կուսակցություն, ինչ որ նպատակի հասնելու, այսինքն տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին մասնակցելու, համապետական մարմինների ընտրություններին։ Այդ իսկ պատճառով ես կարծում եմ, որ այդ շենը մենք շատ չեցնենք, մենք կցուլացնենք կուսակցության գաղափարական հենքը, կարողությունները, և սա խնդիր կարող է առաջացնել։ Կուսակցությունները պետք է աշխատեն բաց սկզբունքով, իրավականորեն պահանջները պետք է շատ լինեն, որ մարդիկ մտածեն, արժե ստեղծել կուսակցություն, թե ոչ։ Միջդեր Սարգսյանի խոսքով առաջարկություն է հնչել գործող օրենքից հանել կետ, որը անթույլատրելի է։ Որը ասում է, եթե կուսակցությունը երկու անգամ չի մասնակցել համապետական ընտրություններում, նա կասեցվում է կամ ուտարվում է ավտոմատ։ Սա շատ ֆունդամենտալ գրույց է, որը շատ փափուկ է գրած, է կարող են։ Կարող են ո՞ն են, ավտոմատ լինի, չես մասնակցում։ Կուսակցությունը այն կառույցն է, իմացած հասարակական կազմակերպությունների տարբերվում է դրա համար, որ նա նպատակն է մասնակցել, պարտավոր է մասնակցել ընտրություններում։ Եթե նա դա չի անում, նա կուսակցություն չի։
Ես հակառակ ասում եմ, նման կետեր պետք է ավելի ուժեղացնել։ Դա է, որ ես ասում եմ, պարտավորությունները կուսակցությունների պիտի այնքան մեծ լինեն, այլ որ ձեր մտավախությունը, որով ասես կուսակցություն կստեղծի, չի ստեղծի։ Լուսավոր Հայաստանի առաջարկություններից մեկի համաձայն խորհրդարան անցած կուսակցությունները պարտադիր կերպով պետք է մարզային գրասենյակներ ունենան։ Թե ինչով կավարտվի օրենքի փոփոխությունների նախաձեռնությունը ցույց կտա ժամանակը։ Մի բան հստակ է, փոփոխությունները չպետք է ձևական լինեն։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանը հարցազրույց է տվել BBC-ի դժվար զրույց հաղորդմանը։ Նախարարին հաղորդավար Ստիվեն Սակուրը հարցեր է ուղղել Արցախի կոռուպցիայի դեմ պայքարի, բարեփոխումների, արտաքին քաղաքականության եւ այլնի մասին։ Զորաբ Մնացականյանի պատասխանների մեկնաբանությունները Անուշ Միրզոյանի տեսանյութում։ Hard talk, դժվար զրույց։ BBC-ի ամենավարկանիշային հաղորդումներից, որին վերջերս հարցազրույց է տվել Հայաստանի արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանը։ Zorab Mnatsakanyan, welcome to Hard Talk. Thank you. Նախարարի պատասխանների հավասարակշռված եւ դիպուկ լինելու աստիճանը հասկանալու համար նախագիծ ներկայացնենք, թե ինչ բնույթ ունի հաղորդումը։ Քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանը տեղեկացնում է. Հաղորդման սրությունն ապահովելու համար աշխատում են տասնյակ հետազոտողներ։ Դրանք 12 ժամյա ռեժիմով տեղեկություններ են հավաքում եւ տրամադրում հաղորդավարին։ Ցուցակը կազմված է լինում 150-ից 200 հարցից, որոնցից ծաղկա քաղ է արվում, դառնում 10-ից 15 հարց, որն էլ իր հերթին կարող է կրճատել հաղորդավարը։ Օտար երկրի հյուրերի դեպքում զանգում են բրիտանական տարբեր կառույցների, հատկանշական է, որ զանգում են նաեւ հյուրընկալվող երկրի թշնամի պետությանը, որպեսզի վերցնեն տեսակետներ եւ լսեն հյուրընկալվողի պատասխան արձագանքը։ Եվ վերջապես, այստեղ զրուցելու են գնում նրանք, ովքեր չգիտեն, թե ուր են գնում, կամ նրանք, ովքեր վստահ են սեփական ուժերի վրա։ Հաղորդումը հարցակում է. «Դու եւ քո երկիրը անվնաս եք դուրս գալիս, երբ ձեր խոսքը համոզիչ է ու ազդեցիկ»։ Հարցերին տեղին եք պատասխանում։ Հաղորդավար Ստիվեն Սակուրը Զորաբ Մնացականյանին հարցեր է ուղել Արցախի կոռուպցիայի դեմ պայքարի, բարեփոխումների, արտաքին քաղաքականության եւ այլի վերաբերյալ։ Mr. Sanasarian, who Պարոն Սանասարյանին, որը վարչապետի մտերիմներից է եւ նշանակվել էր պետական վերահսկողական ծառայության ներկայիս հակակոռուպցիոն ծառայության պետ, այժմ առաջադրվել են մեղադրանքներ, երբ ժողովուրդն ականատես է լինում նման զարգացման, ինչպես կարող է վստահություն ունենալ։ Բայց չէ՞ որ համակարգն արձագանքեց, այդպես չէ՞, համակարգն արձագանքել է։ Հայկ Մարտիրոսյանը զավեշտալի է որակում Մնացականյանի արտահայտությունները, որոնք պատասխան են բոլոր սուր եւ իրան նեղեցող հարցերին, վերլուծում է Արցախի վերաբերյալ նախարարի պատասխանները։ Ընդումներին, թե Արցախը Հայաստան չէ, Հայաստանի մաս չէ, հայկական չէ, Մնացականյանը որևէ կերպ չի հակադարձում։ Օրինակ, ենթադրենք ասելով. Արցախը Հայաստանի մաս է, պատմականորեն կամ իրավականորեն։ Նա ուղղակի լռում է, անտեսում կոնկրետ այդ խնդիրը եւ սկսում խոսել այն մասին, որ Արցախի խնդիրը Հայաստանի համար 150,000 քաղաքացիների անվտանգության խնդիր է եւ այլն, որ խաղաղությունն է կարևոր եւ կարգավիճակն է կարևոր եւ նման այլ Լևոն Տեր-Պետրոսյանացին, Քոչարյանա, Սարգսյանա, Փաշինյանա դավան վտանգավոր եւ խորքում մեծապես հակահայկական մտքեր։ Քաղաքագետը հավելում է, Մնացականյանը ընդունելով անկյուն քշվացի եւ արդարացողի դիրք, վեճբերում է Փաշինյանի վտանգավոր ապապետական խոսքը, որ Արցախի խնդրի լուծումը պետք է ձեռնտու լինի նաեւ Ադրբեջանին։ Արցախը հայկական չէ, մեկ այլ խոսքին Մնացականյանն արձագանքում էր, որ Արցախում հայեր են ապրում եւ անվտանգությունն ու Արցախի կարգավիճակը կարեւոր գրագույն հանգամանքներ են։ Դա ուղղակիորեն նախկիների գիծն է, որ հիմնել է Տեր Պետրոսյանը եւ որն անվերապահորեն վարում էր նաեւ Սերժ Սարգսյանը։ Ստացվում է, որ Հայաստանի արտգործնախարարն իր ուղղակի չպատասխանելով անուղղակիորեն կան անգամ գուցե ուղղակիորեն ընդունում է, որ Արցախը հայկական չէ, որ Արցախը իբրև թե Հայաստան չէ եւ վերջ։ Մնացականյանը չունի նաև որևէ ցանրակշիռ պատասխան այն մեղադրանքին, որ Փաշինյանի կողմից ազգալդյանի հայտնի խոսքերի կրկնումը ոչ թե ռազմակոչ է եւ հակախաղաղասիրական արտահայտություն, այլ իրականություն եւ բխում է Հայաստանի ու հայ ազգի գոյութենական էգզիստենցիալ շահից, խնդրից եւ հիմնվում է պատմական եւ իրավական արդարության վրա։ Ոչ մի նման խոսք, ոչ մի նման միտք։ Human Rights Watch-ի զեկուցումը 1995 թվականին արված լայնածավալ զեկուցում է, ասում է, որ հայկական ուժերը Հայաստանի Հանրապետության աջակցությամբ պատասխանատու էին պատերազմի ընթացքում իրականացված չարաշահումների մեծամասնության համար։ Արդյոք պատրաստ եք ասել, նախկինում թույլ են տրվել սխալներ, պատահել են չարաշահումներ, այնուհետև դուք, ինչպես նաև Ադրբեջանը, պետք է ափսոսանք հայտնեք դրա համար եւ փորձեք
լուծում գտնել։ Այս պահին մենք նաև պետք է գտնենք այն ճանապարհը, ինչպես կարող ենք առաջ տանել մեր ամենամեծ առաջնահերթությունը՝ ժողովրդի անվտանգությունը։ Եվ դրան Մնացականյանը պատասխանում է. Այսինքն չի ասում, որ դա կեղծիք է, ուղղակիորեն չի հերքում, չի ասում, որ հայկական զինված ուժերը ի տարբերություն Ադրբեջանի երբևէ որևէ ռազմական հանցագործություն չեն գործել, չի նշում բոլորովին թարմ ապրիլյան պատերազմի օրերին Ադրբեջանի պետական ռազմական միավորումների կատարած գլխատումները, քաղաքացիական անձանց խոշտանգումներն ու սպանությունները եւ այլ պատերազմական հանցագործությունները, այլ ասում է, որ Սաքուրը մի փոքր աղավաղում է իրականությունը, մի փոքր իրականությունը, փաստերը։ Ընդհանրապես այս հարցազրույցում Մնացականյանն անգամ գետ 1 անգամ չի մեղադրում Ադրբեջանին ոչնչում, չի փոխում սլակներին Հայաստանի թշնամու ուղղությամբ, այլ ընդունում է հարվածներ, որոնք ուժեղացնում են Ադրբեջանի դիրքորոշումը եւ իր անորակ ու ամոթալի պաշտպանությամբ, որ պաշտպանություն էլ չէ, մեղավորություն եւ սխալականություն դնում Հայաստանի ուսերին։ Ադրբեջանի հարցերով փորձագետ Անժելա Էլիբեկովան նշում է, Human Rights Watch-ի զեկուցումը վերաբերում էր Խոջալուի դեպքերին, եւ այդտեղ որևէ փաստարկ չկար, որ հայկական կողմը ռազմական հանցագործությունների համար պատասխանատու է։ Ցանկացած փաստարկ, որով Ադրբեջանը դիմում է միջազգային կառույցներին, ավելի թույլ է, քան կա հայկական դիրքորոշման մեջ, ինչին սակայն Մնացականյանը չանդրադարձավ։ Ժառանգ Մնացականյանը ասում է, այո, պետք է այդ ամեն ինչը թողնենք մեր հետևում ու շարժվենք առաջ։ Մարդասիրական եւ ընդհանուր, հա, այսպես գլոբալ տեսանկյունից դիվանագիտական, դա շատ լավ մոտեցում է, բայց անհնար բացասական, եթե դա միակողմանի է, իսկ դա միակողմանի է, որտեղ ադրբեջանական կողմը ոչինչ անցյալում թողել չի պատրաստվում, ավելին ինքը ունի շատ լուրջ պլաներ ոչ միայն Արցախի վերաբերյալ, այլ նաեւ Հայաստանի տարածքային ամբողջականության վերաբերյալ, ինչը չեն թաքցնում նույնիսկ Ալիևի մակարդակով արդեն խոսում են Զանգեզուրի մասին։ Այսինքն, այո, ասել, որ մենք պատրաստ ենք ամեն ինչ թողնել հետևում ու շարժվել առաջ, կարելի է, բայց դրա տակ հիմքում ընկած որևէ պրակտիկ գործողություն լինել այնուամենայնիվ հնարավոր չէ։ Իմ քայլի խմբակցության պատգամավոր Տաթևի Քայրապետյանը Զորաբ Մնացականյանի պատասխանները, չնայած վերոնշյալ դիտարկումներին, որակել է դիպուկ եւ պրոֆեսիոնալ։ Անդրադառնալով տարածաշրջանում անվտանգության վերաբերյալ մեր պատկերացումներին, որ մենք որևէ կերպ չենք կարող մեզ թույլ տալ անվտանգային վակում անգամ 15 րոպեով, խոսելով հարևանների հետ մեր հարաբերությունների մասին, ես ընդհանուր առմամբ ներկայացնելով, որ մենք կարծում ենք մեր քաղաքականությունը հանվելով ելնելով մեր պետական շահերից եւ ոչ թե այս կամ այն պետությունների հակասությունների վրա հիմնվելով։ Արտգոստնախարար Զորաբ Մնացականյանի պատասխանները դիվանագիտության տեսանկյունից կարելի է համարել հավուր պատշաճի։ Միաժամանակ չենք կարող չնշել, որ նրա պատասխանների մեջ բացակայում էին հակազդող փաստարկներն ու վստահությունը։ Նշենք, որ առաջիկայում տեղի կունենա Մնացականյան Մամեդյարով հանդիպումը։ Կապանի Ալեքսանդր Շիրվազադեի անվան պետական դրամատիկական թատրոնը 84-րդ հատերաշրջանում առաջին անգամ հանդիսատեսին ցուցադրեց տիկնիկայի ներկայացում։ Հին ու ծանոթ հերոսների խաղին բեմում հետևել է նաև մեր լրագրող Անի Գրիգորյանը։ Կապանի Ալեքսանդր Շիրվանզադեի անվան պետական դրամատիկական թատրոնի բեմում Հովանես Թումանյանի «Քաջածանոթ», «Քեֆանողին քեֆչի պաքսի» հեքիաթի հերոսների մարմնավորող տիկնիկներն են։ Հանդիսատեսների գերակշռող մասը մանուկներն են։ Հեքիաթի մատուցման նոր ձևը նրանց սրտով է։ Հովանես Թումանյանի հեքիաթները շատ եմ հավանել այդ հեքիաթը։ Հաստատել եմ, որ պետք է ուրախ լինեմ շատ ու բարձր։ Ես մայրիկիս հետ է մեջը շատ հավանել եմ ու նորից դուքա։ Ես հավանել եմ թատրոնը, քեֆն եմ հավանել, շատ լավ է, ասելու եմ մայրիկս նորից բերի։ Ես մի օր էստեղ կացեի, ես թատրոնը ավանանավն է։ Տիկնիկային ներկայացումների մեկնարկի համար պատահական չի ընտրվել հենց Հովանես Թումանյանի հեքիաթը։ Մանուկների դաստիարակության տեսանկյունից դրանք ամենահաջողվածներից են։ Միևնույն ժամանակ դա եւս մեկ առիթ է հիշատակելու գրողի 150 ամյակը։ Այսօր մեզնից, մեր ժողովրդից, երեխաներից պակասում է քեֆ ուրախությունը։ Հոգսերն այնքան շատ են, որ ժամանակ չի մնում ուրախանալու։
ու դրա համար պետք է այնպես անել, որ երեխաները բոլորը ուրախանան, ժամանակ գտնեն ուրախանալու, որովհետև փողի հետ կապ չունի ուրախանալը։ Եթե ուզենաս ուրախանալ, առանց փողի էլ ուրախանաս, ինչպես հասանն է ասում։ Թատրոնի տնորենի պաշտոնակատար Տիգրան Աթայանը կարևորում է դերասանների համարձակությունը։ Կենթանի շունչ հաղորդել տիկնիկներին և համոզել հանդիսատեսին այնքան էլ հեշտ չէ։ Դերասանների համար նախ սա յուրահատուկ փորձ է։ Նրանց ևս սկսեց դուր գալ սկզբից, իհարկե կասկածամատորեն այն մոտենում իրենք կարողանան թե չէ, բայց մի քանի օր հետո արդեն իրենք հասկացան, որ ցանկության խնդիրը ընդամենը։ Առաջին տիկնիկային ներկայացման հաջողությունը գոհացնում է, ընդգծում է Տիգրան Աթայանը։ Այսօր մեզ ուրախացնում է այն փաստը, որ ծնողները չեն մտածում, լավ, մյուս օրը կտանենք կամ մյուս շաբաթ կտանենք։ Դա մեզ համար ամենամեծ պարգևը, նա մեզ ամենամեծ շնորհակալությունը մեր դա է, որ մենք արել ենք, գիտենք, որ այս մի երեխան իր ծնողը կոնկրետ չի ալարել ու իրան բերել, որ իր երեխան այստեղ որևէ դաստիարակություն ստանա, մի քիչ կտրվի իր առօրյայից։ Իսկ Քեֆանողին Քեֆչի Պաքսի հեքիաթի խորհուրդը ամբողջովին արտացոլված է գլխավոր հերոս Հասանի կենացի մեջ։ Եթե ձեր կյանքը գետ մեկ օր անցնի, չթողնեք հանկարծ հենց այնպես անցնի։ Աշխարհի կարգը հենց այդ է, որ կա, ինչպես որ սկսեք, այնպես էլ կանցնի։ Տեխնիկային ներկայացումները շարունակական բնույթ կկրեն, հաջորդը նվիրված կլինի Ամանորին։ Նշվեց Կապանի թիվ 6 նախադպրոցական ուսումնական հաստատության հիմնադրման 50-րդ տարեդարձը։ Ասմունքով, երգով, պարով, ջերմ շնորհավորանքներով հաստատության աշխատակիցները ուսաները հանդիսության մասնակիցներին ներկայացրին մանկապարտեզի կեսդարյա պատմությունը։ Միջոցառմանը ներկա է եղել նաև Նարե Խաչատրյանը։ Կապանի թիվ 6 նախադպրոցական ուսումնական հաստատությունը նշեց հիմնադրման 50-ամյակը։ Հանդիսությունը առանձնահատուկ էր նրանով, որ ելույթ ունեցան հաստատության աշխատակիցները, ովքեր ներկայացրին մանկապարտեզի 50-ամյա պատմությունը։ Բելա Կոստանյանի խոսքով գեղեցիկ ծրագրով հանդես գալու համար երկար ժամանակ պահանջվեց, արդյունքից գոհ է։ Սա իհարկե շատ կարևոր միջոցառում էր, մենք հաճախ ենք ունենում։ Կարող եմ ասել, չկա այդպիսի ամիս, որ մանկապարտեզում միջոցառում չլինի, բայց սա յուրահատուկ տոներ, բացառիկ տոներ, ոնց որ ես ամփոփեցի իմ այս բազմամյա գործունեությունը։ Արժևորեցինք, վերհիշեցինք մեր անցած ճանապարհը և հիմա պիտի արդեն անցնենք առաջ։ Այժմ մանկապարտեզ են հաճախում 200 սանիկներ։ Նրանցից ոմանք ասմունքեցին, երգեցին և պարեցին, շնորհավորելով հաստատության տարեդարձը։ Միջոցառման ընթացքում հաստատության տնորենի և երեխաների անունից հնչեց առաջարկություն՝ հարյուրամյակին հանդիպել հանդիսության նույն մասնակիցներով։ Համայնքապետ Գևորգ Փարսյանը հավանություն տվեց առաջարկին, միաժամանակ հույս հայտնելով, որ այն իրականություն կդառնա։ 6-րդ մանկապարտեզը համարվում է ոչ միայն համայնքի, այլ նաև կարող ենք ասել տարբեր մասշտաբներով, թե մարզի, թե հանրապետության։ Ու ամենայն դեպս ես այդ կարծիքին եմ, որ համարում է լավագույն մանկապարտեզներից մեկը։ Եվ այդ լավագույն մանկապարտեզ համարվելու կարգավիճակը ինքը ձեռք է բերել իր պրոֆեսիոնալ անձնակազմի շնորհիվ և ճիշտ ուսումնադաստիարակչական աշխատանքներ իրականացնելու միջոցով։ Նախկին Քաջարան Շին տրեստի մանկապարտեզի տնորեն Իրմա Մկրչյանը ուրախ է, որ պահպանվել են ավանդույթները, ասում է, ինչ խոսք փոփոխություններ կան, բայց միայն դեպի լավը։ 30 տարի աշխատելուց հետո էստաֆետը հանձնել եմ Բելա Կոստանյանին։ Մեր նյութատեխնիկական բազան, մեր մանկավարժական գործունեության ձևերը պահպանվել է, մեթոդ կաբինետը պահպանվել է, պարզապես ավելի սերնդափոխություն է, երիտասարդները ավելի նոր ոգով, նոր ոճով են դաստիարակում, բայց բոլորի մոտ այն տենդենցը կա, որ երեխաները մեր ապագան են և իրենք գիտակցաբար են մոտենում, որ երեխաների դաստիարակման գործում բաց թողումներ չպետք է լինեն։ Միջոցառման ավարտին նախադպրոցական ուսումնական հաստատության տնորենը և մի խումբ նախկին աշխատակիցներ պարգևատրվեցին համայնքի ղեկավարի շնորհակալագրով։ Պետական վերահսկողության ծառայության լիազորությունները կասեցված պետ Դավիթ Սանասարյանի և նրա գործընկերների պաշտպանները ցանկանում են, որ Սանասարյանի գործը քնվի մյուսներից առանձին։
Նրանք այսօր Երևանի ընդհանուր իրավասության դատարանի Շենգավիթի նստավայրում ընթացող դատաքննության ժամանակ այդ պահանջով միջնորդություն ներկայացրին դատավոր Դավիթ Բալայանին։ Պաշտպանները իրենց միջնորդությունը հիմնավորեցին նրանով, որ թույլ կտա գործով անցնող պետական վերահսկողության ծառայության աշխատակիցներին օգտվել արագացված դատաքննության կարգից։ Գործով մեղադրողը առարկեց միջնորդությանը, դատավոր Դավիթ Բալայանը մերժեց պաշտպանների միջնորդությունը, պատճառաբանելով, որ այն ժամանակավրեպ է։ Մարզային ու հանրապետական այլ իրադարձությունների ծանոթացեք առանձնացված տեսաշարով։ Հաջարանի համայնքապետարանի նիստերի դահլիճում տեղի ունեցավ ավականու արտահերթ նիստ, որի օրակարգում ընդգրկված էր երկու հարց. Սյունիքյան մշակութային շրջագայություն խորագրով մշակութային միջոցառման շրջանակում Մեղրի համայնքը իր մշակույթով ներկայացավ Գորիսում։ Սիսիան համայնքի դարբազ բնակավայրում ցայտաղբյուր է տեղադրվել ի հիշատակ ապրիլյան պատերազմում զոհված հերոս Սետրակ Ասրյանի։ Դարբասում տեղի ունեցավ Բերքի տոն, որին մասնակցում էին ոչ միայն բնակավայրերի դպրոցներն ու մանկապարտեզները, այլև տարածքի պահածոների և հանքային ջրերի գործարանները, դարբասի արմատ ինժեներական լաբորատորիան, արվեստի դպրոցը և այլն։ Նախարարների աշխատավարձի բարձրացումը ակնհայտ կոռուպցիոն դրսևորում է, Արա Պապյան։ Հայաստանի և Բուլղարիայի կառավարությունների միջև ստորագրվեց միջազգային ավտոմոբիլային ուղևորափոխադրումների և բեռնափոխադրումների մասին համաձայնագիրը։ Գլխավոր դատախազը Վճռաբեկ Բողոքները ներկայացրել 2008 թվականի մարտի 1-ի դեպքերի վերաբերյալ երկու գործով կայացված մեղադրական դատավճիռները բեկանելու, փոփոխելու և դատապարտված անձանց արդարացնելու վերաբերյալ։ Եվրոպական հայտնի և խոշորագույն երիտասարդական կազմակերպություններից մեկի, Եվրոպական ուսանողների ֆորումի գլխավոր ասամբլեան, առաջին անգամ կհյուրընկալի Հայաստանը։ Եվրոպական շուրջ 40 երկրից Երևան են ժամանելու 500-ից ավելի երիտասարդ առաջնորդներ, մասնակցելու Agora Երևան 2020 կոնգրեսին։ Միջազգային իրադարձություններ։ Միացյալ Նահանգները զգուշացրել է Ադրբեջանին, որ կարող է սահմանափակումներ մտցնել ադրբեջանական ապրանքների նկատմամբ, որոնց առևտուրը Ադրբեջանի և Միացյալ Նահանգների միջև կատարվում է անմաքս առևտրի ռեժիմով։ Նման նախազգուշացման պատճառը այն է, որ Վաշինգտոնում անհանգստանում են Ադրբեջանում աշխատավորների իրավունքների ոտնահարմամբ։ Անմաքս առևտրային ռեժիմը գործում է առևտրային արտոնությունների գլխավոր համակարգ ծրագրի շրջանակում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը նաև որոշում է կայացրել Ուկրաինայում արտադրված մի շարք ապրանքների մասով վերադարձնել անմաքս առևտրի ռեժիմը, որոշումը կայացվել է համապատասխան սահմանափակումներ մտցնելուց 2 տարի անց։ Միջազգային այլ նորություններ հաջորդիվ։ Բաղդադում և Իրաքի մի շարք հարավային քաղաքներում զանգվածային ուսանողական ցույցեր են տեղի ունենում։ Նրանք բողոքում են երիտասարդության շրջանում բարձր գործազրկության և վատ կենսապայմանների, ինչպես նաև իշխանական կառույցներում կոռուպցիայի դեմ։ Եվրամիության անդամ 27 երկրները որոշել են հավանություն տալ Brexit-ի ամսաթիվը 3 ամսով, մինչև 2020 թվականի հունվարի 31-ը հետաձգելու Մեծ Բրիտանիայի առաջարկությանը։ Միացյալ Նահանգների կոնգրեսի նախաձեռնած հետաքննությունը, թե արդյոք նախագահ Դոնալդ Թրամփի գործողությունները բավարար են նրան պաշտոնանք անելու իմպիչմենտի համար, այս շաբաթ կենտրոնանալու է Սպիտակ տան ուղությամբ, հարցակնվելու է Միացյալ Նահանգների ազգային անվտանգության խորհրդի գործող ու նախկին 3 պաշտոնյա։ Արգենտինայում տեղի ունեցած նախագահական ընտրությունների նախնական արդյունքների համաձայն ընդդիմության ղեկավար Ալբերտո Ֆերնանդեսը հավաքել է ձայների 48%-ը, իսկ գործող նախագահ Մաուրիսիո Մուրսին 40%-ը։ Միացյալ Նահանգները կընդլայնի պատժամիջոցները Իրանի նկատմամբ։ Մարզաշխարհի նորություններ։ Հայաստանի ծանրամարտի ընտրանին Եվրոպայի թիմային առաջնության մեդալների ոչ պաշտոնական հաշվարկում առաջինն է։ Երիտասարդական թիմը մինչև 20 տարեկաների և մինչև 23 տարեկաների առաջնությունում ընդհանուր առմամբ նվաճել է 11 մեդալ՝ 7 ոսկե, 2 արծաթե և 2 բրոնզե։ Մարզական այլ նորություններ տեսաշարով։ Ազատ ոճի երիտասարդական հավաքականի անդամները մեկնարկում են աշխարհի առաջնությունում։ Շախմատի աշխարհի երիտասարդների մինչև 18 և մինչև 20 տարեկաների առաջնության փոխ-չեմպիոն Շանթ Սարգսյանը գրանցած հաջողությունները կապում է մարզիչների հետ լավ աշխատանքի հետ։ Իտալիայի առաջնության 9-րդ տուրում Ռոման առանց Մխիթարյանի մասնակցության 2-1 հաշվով հաղթել է Միլանին։
Եղանակային կանխատեսումների մասին հոկտեմբերի 29-ին սպասվում է առանձնատեղումների եղանակ, 30-ից 31-ը, նոյեմբերի 1-ից 2-ը հատկապես Լոռիում, Տավուշում, Սյունիքում եւ Արցախում սպասվում է թույլ ձյուն։ Քամին հարավարևելյան 3-ից 8 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը հոկտեմբերի 31-ից նոյեմբերի 1-ը աստիճանաբար կնվազի 2-ից 3 նիշով։ Ըստ տարածաշրջանների ջերմային ռեժիմին ծանոթացեք թողարկման անմիջապես ավարտին։ Զանգեզուր հեռուստաընկերության եթերում լրատվության ժամերց տեսություն։